Եթերում 02-ի հերթական թողարկումն է բարի երեկո։ Հաղորդումը սկսենք քրեական քրոնիկոնով։ Հանցավորության դեմ պայքարի արդյունավետությունը մեծապես կախված է նաև մեր քաղաքացիների բարեխղճությունից։ Գողը մտել էր տուն, հանդիպել տանտիրոջն ու փախել, ոչինչ չէր տարել, եւ ամեն մեկը չէ, որ կդիմեր ոստիկանություն։ Բարեխիղճ քաղաքացին դիմեց եւ Մաշտոցի ոստիկանները Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ մոտ 1 ամիս ձեռնարկում էին միջոցառումներ գողության փորձը կատարողին հայտնաբերելու համար։ Եվ նպատակը ոչ միայն բացահայտումներ, այլև նոր դրվագների կանխումը։ Նրա խուզարկությունից հետո միայն ենթադրել կարելի է, թե նման ինչ հանցագործություններ հաջողվեց կանխել այս բացահայտմամբ։ Դեկտեմբերի 8-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ անհայտ անձը հարմարեցված բանալիով մուտքի դուռը բացելու միջոցով մտել էր Բաշինջաղյան փողոցի իր բնակարան, սակայն իրեն տեսնելով դիմել էր փախուստի։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության եւ Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների եւ քնչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական եւ քնչական միջոցառումների արդյունքում պարզվել էր արարքը կատարողի ինքնությունը։ Կոտայքի մարզի Պրոշյան գյուղի 31-ամյա բնակիչը հունվարի 9-ին Երևանի Արարատյան փողոցում հայտնաբերվեց, գողության փորձ կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց եւ բերվեց ոստիկանության Մաշտոցի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են զարդեր, բանալիներ եւ դռներ բացելու համար նախատեսված գործիքներ։ Նաեւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հանցագործությունների կանխարգելման մի ձև էլ խարդախությունների մասին պատմող տեսանյութերն են։ Դրանց մեխանիզմի մանրամասն նկարագրությունը հնարավորություն է տալիս մեր քաղաքացիներին արագ կողմնորոշվել եւ խուսափել խարդավանքի զոհ դառնալուց։ Հերթական խարդախությունը, որը ծրագրել եւ իրականացնում էր քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող անձը, բացահայտել են քանակեր Զեյթունի ոստիկանները։ 2022 թվականի հոկտեմբերի 21-ին ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում Միկին հաղորդում էր տվել, որ որպես բժիշկ Տիգրան Հարությունյան ներկայացած անձը բժշկական սարքավորումներ գնելու նպատակով իրենից խաբեությամբ վերցրել է մոտ $5,000 եւ 20 գրամ քաշով ոսկյա ժամացույց, իսկ որպես Տիգրանի քույր ներկայացած Woman Maga մաս-մաս ստացել է այդ գումարը եւ փոխանցել տղամարդուն։ Ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնի քրեական հետախույզները իրացնելով օպերատիվ տվյալները պարզեցին, որ Տիգրան Հարությունյան ներկայացած անձը այլ անուն ազգանունով 48-ամյա տղամարդ է, որը ներկայումս պատիժ է կրում քրեակատարողական հիմնարկներից մեկում, իսկ Մագա ներկայացած կինը Երևանի 44-ամյա բնակչուհի է նորից այլ անուն ազգանունով։ Պարզվեց, որ քրեակատարողական հիմնարկից խարդախությունը կազմակերպել էր 48-ամյա տղամարդը, նա պարտավորվել էր տուժող կնոջը վաճառել բժշկական սարքավորումներ, իսկ Մագա ներկայացած կնոջն էլ ասել էր, որ իր բնակարանը վաճառել է տուժող կնոջը եւ պետք է նրանից գումար վերցնել։ Հունվարի 10-ին քրեական հետախույզները իր բնակարանում ձերբակալեցին ու բաժին տեղափոխեցին Մագա ներկայացած կնոջը։ Բաժնում 44-ամյա կինը հայտնեց, որ գումարը եւ ոսկե ժամացույցը ինքն է վերցրել տուժողից եւ փոխանցել տղամարդու մատնանշած անձին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի հանգամանքները եւ բոլոր մասնակիցների ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Թողարկումը շարունակենք կյանքի եւ առողջության դեմ ուղված հանցագործություններով։ Ներկայացվող դեպքում էլ գործողությունները ծավալվել էին մայրաքաղաքի քանակեր Զեյթուն վարչական տարածքում օրոց երեկով։ Երիտասարդների միջև ծակած հերթական վեճը վերաճել էր դանակահարության, նաեւ անդառնալի հետևանքով։ Հունվարի 6-ին ժամը 16:40-ին Պարեկային ծառայության կարգախմբից ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում էր ստացվել, որ Ռուբինյանց եւ Սևակի փողոցների Խաչմերուկի մոտ տեղի է ունեցել դանակահարություն, երեք անձ տեղափոխվել են Իզմիրյան բժշկական կենտրոն։ Ժամը 17-ին քանաքեր Զեյթուն բժշկական կենտրոնից է հաղորդում ստացվել, որ Որովայնի կտրած ծակած վերքերով բուժօգնության է տեղափոխվել 17-ամյա պատանի։ Նա հայտնել էր, որ դանակահարվել է Ռուբինյանց փողոցում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Հաջորդ հաղորդումը Իզմիրյան բժշկական կենտրոնից էր, կտրած ծակած վերքերով բուժօգնության էին տեղափոխվել 19, 18 եւ 25-ամյա 3 երիտասարդ։ 25-ամյա երիտասարդի վնասվածքներն անհամատեղել էին կյանքի հետ եւ նա հիվանդանոցում մահացել էր։ Դեպքի վայրեր մեկնել օպերատիվ քնչական խումբ, ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ Ռուբինյանց եւ Սևակի փողոցների Խաչմերուկի մոտ մի խումբ երիտասարդների միջև վիճաբանություն եւ ծեծկրտուք է եղել, որի ընթացքում էլ 18-ամյա երիտասարդը դանակ
հավաքահարել էր հիվանդանոցներ տեղափոխվածներին։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նույն օրը դեպքի մասնակիցներից մեկը հայտնաբերվել և ներկայացվել է քնչական բաժին։ Ոստիկանության քանակեր Զեյթունի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում հունվարի 8-ին 18-ամյա երիտասարդը Լեպսյուսի փողոցի տներից մեկի մոտ հայտնաբերվել սպանության և մարմնական վնասվածք պատճառելու կասկածանքով ձերբակալվել և ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Շարունակում ենք թողարկումը։ Իրենց հիմնական գործառույթներին զուգահեռ պարեկները շարունակում են նաև բացահայտել հանցագործություններ։ Շիրակի մարզի պարեկների հակաթմրամոլային գործողությունների մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Պարեկային ծառայության Շիրակի գումարտակի ծառայողները շարունակում են ապօրինի թմրաշրջանառության դեմ հետևողական պայքարը։ Ներկայացնենք վերջին բացահայտումներից մի քանիսը։ Հունվարի 9-ին Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի առաջին վաշտի 5-րդ դասակի պարեկները ազատամ բնակավայրում ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու դեպք բացահայտեցին։ Գյուղի կամրջի տակ հայտնաբերվեց, ձերբակալվեց և ոստիկանության Կումայրիի բաժին տեղափոխվեց Շիրակավան համայնքի 28-ամյա մի բնակիչ։ Նրա խուզարկությամբ ոստիկանները հայտնաբերեցին կիսամոխրացած հետքերով կաթուցիչ և փայլաթիթեղի մեջ լցված դեղնականաչավուն զանգված։ Ձերբակալվածի հայտնածով հայտնաբերվածը մարիխուանա է, որը պատրաստել էր կանեփի վայրաճ բույսերից։ Դեպքի արդիվ կազմված նյութերն ուղարկվել են Ախուրյանի քնչական բաժին։ Նույն օրը Շիրակի մարզի գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները փաստաթղթերը ստուգելու նպատակով Գյումրու Սավոյան փողոցում կանգնեցրել էին BMW մագնիշի մի ավտոմեքենա։ Պարզվեց, որ 17-ամյա ուղևորի մոտ թմրանյութ կար։ Երիտասարդը ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Մուշի բաժին։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց յուրահատուկ հոտով մանրացված չորացված զանգվածով ծխախոտի տուփ։ Երիտասարդի հայտնածով այն մարիխուանա է, որը պատրաստել էր կանեփի վայրաճ թփերից։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Հունվարի 9-ին նույն գումարտակի առաջին վաշտի առաջին դասակի պարեկները Գյումրու Լալայան փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել էին 31-ամյա մի տղամարդու վարած Opel Magnish-ի մեքենան։ Պարեկները մեքենայի փոխանցման տուփի բռնակի մոտ նկատել էին ծխախոտի տուփ։ 31-ամյա ուղևորը հայտնել էր, որ դրա մեջ բժշկական կաթուցիչ և մարիխուանա կա։ Տղամարդի գրավիրվեցին ոստիկանության Կումայրիի բաժին, ուղևորը իրավապահներին ներկայացրեց ծխախոտի տուփը, որի մեջ կար թմրանյութի նմանվող հետքերով բժշկական կաթուցիչ և չորացված զանգված։ Ձերբակալվածը հայտնեց, որ դա մարիխուանա է, կանեփը քաղել էր վայրաճ բույսերից։ Փաստի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակվում է Հայաստանի մարզերում պարեկային ծառայության ներդերման գործընթացը։ Այժմ ընդունվում են դիմումներ։ Գործընթացը լուսաբանելու համար մեր նկարանող խումբը մեկնել է Սյունիք, մանրամասները տեսանյութում։ Պարեկային ծառայությունն ուղևորվում է Սյունիքի մարզ։ Հունվարի 10-ից 11-ը ոստիկանության կադրային քաղաքականության վարչության և ոստիկանության կրթահամարերի ծառայողներից կազմված հանձնախումբը Սյունիքում էր։ Հաշվի առնելով Սյունիքի մարզի հեռավորությունն ու եղանակային պայմանները, նրանք հունվարի 10-ին Կապանում, իսկ հունվարի 11-ին Գորիսում ընդունեցին պարեկային ծառայության Սյունիքի մարզի ստորաբաժանումներում ծառայության անցնելու համար քաղաքացիների դիմումները։ Դիմորդներից էր նաև ոստիկանության կապիտան Ազատ Գրիգորյանը, ով մեզ հետ զրույցում նշեց, որ հասարակական կարգի պահպանության և ճանապարհային երթևեկության կարգավորման գործում կարևոր է հանուն օրենքի և օրինականության ծառայելու ձգտում ունեցող կադրերի ներգրավվածությունը։ Ոստիկանության Գորիսի բաժնում հերթապահմասի ավագ տեսուչ հերթապահի պաշտոնում ծառայում եմ 2021 թվականից և ցանկանում եմ հետագա ծառայություն շարունակել պարեկային ծառայությունում։ Պարեկային ծառայությունում իրենց աշխատանքի մասին քաղաքացիների հետ կիսվեցին Երևանի գնդի 2-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները։ Նրանք շրջեցին Սյունիքում և տեղում իրականացրին իրազեկման միջոցառումներ։ Պարեկները ներկայացրին իրենց գործառույթները, պատմեցին ծառայության մասին և պատասխանեցին քաղաքացիներին հետաքրքրող հարցերին։ Սիսիանի ծանրաժեշտ փաստաթղթերով դիմումներն ընդունող հանձնախմբին էր ներկայացել նաև Գևորգը, մասնագիտությամբ տնտեսագետը, ով հաջորդ ամիս պետք է մասնակցի դիպլոմային աշխատանքի պաշտպանությանը, իրեն տեսնում է պարեկային ծառայությունում։ Դիտել եմ հերթապահմասի հերթական թողարկումը, այնտեղ տեսել եմ հայտարարությունը, բաժնում պարեկային
ծառայողներ եւ դիմել եմ, որպեսզի անցնեմ ծառայության բարեկային ծառայություն։ Ոստիկանության կրթահամալիրի կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժնի պետի տեղակալը նշեց, որ Սյունիքի պարեկային ծառայության ստորաբաժանումներում ծառայել ցանկացողները ոստիկանության կրթահամալիր դիմումները կարող են ներկայացնել մինչև հունվարի 27-ը։ Դեկտեմբերի 12-ից մեկնարկել է Պարեկային ծառայությունում, Պարեկային ծառայության Սյունիքի մարզի, Վայոցձորի մարզի, Արարատի մարզի եւ Արմավերի մարզի ստորաբաժանումներում ծառայության անցնող քաղաքացիների դիմումների փաստաթղթերի ընդունելությունը։ Ամբողջական փաստաթղթերով ներկայացրել են դիմորդները, որոնք տեղում լրացրել են համապատասխան դիմում, լրացրել են նաև մյուս համապատասխան փաստաթղթերը, որից հետո դիմորդներին տրամադրվել է բժշկական ուղեգրեր։ Ոստիկանության փոխգնդապետը հավելեց, որ դիմորդները բժշկական հետազոտությունների մի մասն անցնելու են իրենց հաշվառման վարի պոլիկլինիկայում։ Բացի այդ, առողջական վիճակի ստուգման նպատակով դիմորդներն անցնելու են բժշկական հետազոտություններ ոստիկանության բժշկական հանձնաժողովում, ինչից հետո համապատասխան պիտանելիության փաստաթուղթ ունենալու դեպքում մասնակցելու են ընդունելության քննություններին։ Սյունիքի մարզպետարանի և ոստիկանության աջակցությամբ ոստիկանության բժշկական հանձնաժողովին ներկայանալու համար նրանք ավտոբուսներով տեղափոխվել են Երևան, ինչի վերաբերյալ կլինի հավելյալ հայտարարություն։ Շարունակում ենք թողարկումը։ Մեր հյուրն է Պարեկային ծառայության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժանմունքի պետ, ոստիկանության փոխգնդապետ Սոնա Խաժոյանը, ում հետ զրուցելու ենք Պարեկային ծառայությունը ընդունվելու կարգից։ Բարև ձեզ, Տիկին Խաժոյան։ Արդեն մեկնարկել է Պարեկային ծառայության Արարատի, Արմավիրի, Վայոցձորի եւ Սյունիքի մարզերի ստորաբաժանումների ընդունելություն մրցույթը։ Կասեք, թե ինչ կարգ է գործում ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելության համար։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց համար ընդունելությունը իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկ որակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումը իրականացվում է առկա ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտները աբարեհաջող քննություններ ավարտելուց հետո ստանում են ոստիկանության կոչումներ եւ նշանակում համապատասխան պաշտոնների։ Հայտնի է նաեւ, որ ընդունելության համար դիմում են նաեւ ոստիկաններ գործող, իսկ ինչ կարգ է գործում նրանց համար։ Այո, Պարեկային ծառայություն դիմում են նաև գործող ոստիկանության ծառայողները, իրենց համար մրցույթը իրականացվում է պարեկ որակավորմամբ լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումը նույնպես առկա է, անվճար, վերապատրաստման ավարտից հետո ոստիկանության ծառայողները ստանում են սահմանված դմուշի վկայական, առնվազն պահպանվում է վերջիններից կոչումները եւ նշանակվում են համապատասխան պաշտոնների։ Իսկ այդ ուսումնապրոցեսը որքան է տևում։ Ուսումնապրոցեսը տևում է 5 ամիս, պետք է նշեմ նաև, որ նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները համարվում են ոստիկանության ծառայողներ եւ ուսման ողջ ժամանակահատվածում վերջինները վարձատրվում են, ստանալով նվազագույն աշխատավարձ, իսկ ոստիկանության ծառայողները, ովքեր արդեն լրացուցիչ կրթական ծրագրով են սովորում, որպես գործուղված ոստիկանության ծառայողներ ստանում են սահմանված կարգով նախատեսված աշխատավարձ։ Տիկին Խաժոյան, իսկ ինչ չափորոշիչներ են գործում ընդունելության համար։ Ընդունելության համար գործում են հետևյալ չափորոշիչները, որոնք սահմանված են ոստիկանության ծառայության մասին օրենքով։ Ընդունելության համար կարող են դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 18-ից մինչև 35 տարեկան եւ 160 սանտիմետրից ոչ պակաս քաղաքացիները, ովքեր իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով եւ ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Նշեմ այստեղ, որ արական սեռի ներկայացուցիչները կարող են դիմել բացի վերանշյալ պայմաններից, եթե անցել են պարտադիր զինվորական ծառայություն կամ ազատվել են զինվորական պարտադիր ծառայությունից Հայաստանի Հանրապետությամբ օրենսդրությամբ սահմանված համապատասխան հիմքերով։ Շնորհակալություն, Տիկին Խաժոյան։ Շնորհակալություն Լավեկյան։ Հիշեցնենք, որ մեր հյուրն էր Պարեկային ծառայության կադրերի եւ անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժանմունքի պետ, ոստիկանության փոխգնդապետ Սոնա Խաժոյանը, իսկ մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։
Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է ոստիկանական գործ մասնագիտության պարեկվորակավորմամբ նախնական մասնագիտական կրթական ծրագրով։ Ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ և նրանք նշանակվում են Պարեկային ծառայության Արարատի Արմավիրի, Վայոց ձորի և Սյունիքի մարզերի ստորաբաժանումների պաշտոններում։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է Պարեկ որակավորմամբ լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է արկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ոստիկանության ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական, առնվազն պահպանվում է նրանց կոչումը և նրանք նշանակվում են Պարեկային ծառայության պաշտոններում ծառայության վայրերը Արարատի, Արմավիրի, Վայոց ձորի, Սյունիքի մարզերը։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները համարվում են ոստիկանության ծառայողներ և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն՝ նվազագույն ամսական աշխատավարձի չափով 68,000 դրամ։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ոստիկանության ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ընդունելության համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի քաղաքացիները ընդունելության համար կարող են դիմել, եթե բացի վերոնշյալ պայմաններից անցել են պարտադիր զինվորական ծառայություն կամ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ և 3-րդ կետերով, 5-րդ մասով կամ 24-րդ հոդվածի 5-րդ մասով նախատեսված հիմքերով ազատվել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Դիմորդների փաստաթղթերն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում քաղաքի Երևան ծովակալ Իսակովի պողոտա 29, դեկտեմբերի 12-ից մինչև հունվարի 27-ը ներառյալ, բացի շաբաթ և կիրակի օրերից ժամը 9-ից 13-ը և 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցագրերը պետք է ներկայացնեն դեկտեմբերի 12-ից հունվարի 27-ը ներառյալ։ Մանրամասն տեղեկություններ ստանալու համար կարող եք զանգահարել 010-77-80-33, 011-58-49-71, 010-59-40-12 հեռախոսահամարներով կամ այցելել polis.am, edu polis.am կայքեր։